Մեծականակ կորուստները կոչելու համար եւ ստեղծված պարտվողական իրավիճակով պայմանավորված Ադրբեջանը փորձում է ամեն կերպ իր հանրության ուշադրությունը շեղել ու սադրել հրապարակելով ու տարածելով կեղծ տեղեկություններ ու լուսանկարներ։ Սա Ադրբեջանի նախագահի օկնականի հրապարակած լուսանկարն է այն մասին, թե Հայաստանի Հանրապետության տարածքից հրթիռային հարված է հասցվել Մինգեչաուրի էներգաբլոկների ուղղությամբ։ Հայկական կողմը հերքեց Հայաստանի Հանրապետության տարածքից, որով է կրակ չի վարվել Ադրբեջանի եւ այս դեպքում Մինգեչաուրի ուղությամբ։ Սա հերթական կեղծիքն է։ Այժմ Զինուժ Մեդիան ներկայացնում է մասնագիտական բացատրությունը։ Հայաստանի սահմանագծից մինչեւ Մինգեչաուր քաղաքը 108 կիլոմետր է, որը նշանակում է, որ հնարավոր չի Հայաստանի տարածքից Սմերջ հրթիռային համակարգով հարվածներ հասցնել Մինգեչաուր քաղաքին։ Ընդ որում 108 կիլոմետրը Հայաստանի սահմանագծից մինչև Մինգեչաուր քաղաքի միջև ընկած հեռավորությունն է, սակայն բոլորին է հայտնի, որ նման հրթիռահարետանային ծանր տեխնիկան պարզապես հնարավոր չէ սահմանագծին բացազատել եւ հենց սահմանից կրակ արձակել։ Սմերջը կարելի է գործի դնել որոշակի խորությամբ տեղակայելու դեպքում։ Քանի որ ինքը հավասարակշռությունից դուրս է գալիս, մարտական մասը անջատվում է, ինքը չի կարող այս ձևի ընկնել ու այս ձևի խրվել ու ես որպես չպայթող չի կարող, ես մենակ շարժիչային մասն եմ։ Կեղծիք համար 2 Հաջիևը պնդում է, որ Սմերջի հրթիռն ընկել ու չի պայթել։ Լուսանկարից ակնհայտ է, որ այն այնքան էլ մարտական արձակման վերջնակետը չի եղել։ Ամենայն հավանականությամբ խնամքով ու զգուշորեն բերվել, տեղադրվել են նույնքան խնամքով բացված անցքի մեջ։ Եթե հրթիռի երկարությունը նայեք 7 մետր 80 սանտիմետր, այսքանը մեջը մտներ, այստեղ ուրաց պետք է լիներ։ Ոչ ասֆալտն է ուռել, ոչ հրթիռն է երևում։ Եվ կեղծիք համար 3, եթե հրթիռը պայթել է եւ սա ընդհանրապես դրա մի մասն է, ուրեն հետևանքները, որոնք բնականաբար չեն կարող չլինել։ Եթե պայթել է եւ այս շարժիչային մասն են ցույց տալիս, շարժիչային մասն էլ այս ձև չի լինում, այս ձև հետևանքներ չի թողում, ասենք խրված մնաց։ Այսինքն մարտագլխիկը պետք է ցույց տան որտեղ է անցել եւ ինչ վնասներ է հասցրել։ Թե ինչպիսի հետևանքներ են լինում, կարելի է տեսնել Ստեփանակերտի ուղությամբ Ադրբեջանի հրթիռակոծումից։ Ահա կադրերը, որտեղ հրթիռը բավականին ընդգրկուն վնաս է հասցնում Արցախի մայրաքաղաքին։ Սա նշանակում է, որ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը լծվել է կեղծ տեղեկությունների տարածման գործին, զգալով Արցախի բանակի հզոր ու պատժիչ պատասխանը։ Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուշ